Բարև ձեզ, դուք հայլու առաջեք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը։ Այսօր մենք մի փոքր մեր ձևաչափը փոխվել է, մենք ունենք շատ հյուրեր և ունենք շատ հետաքրքիր հյուրեր։ Հայտնի է, որ Երևանի ավականու ընտրության ընթառաջ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հրավերով Հայաստան են այցելել աշխարի 20-ից ավելի երկիր ներկայացնող ավելի քան 40 քաղաքապետեր, այսօր մեր հյուրերն են տարբեր երկրների քաղաքապետեր և նաև տրանսպորտի փոխնախարար Արմեն Արզումանյանը, որ նաև ԲՀԿ կուսակցության փոխնախագահ է և նաև պատասխանատուն է կուսակցության միջազգային կապերի։ Ինչ նախաձեռնությամբ, ինչ նպատակեր հետապնդում և կոնկրետ ինչ ծրագրերով, խնդրեմ պարոն Արզումանյան։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Այս կոնֆերանսի գաղափարը ծագեց այնտեղ, որ մեզ պետք էր այլ փորձառություն ուսումնասիրել, այլ քաղաքապետերի փորձառություն ուսումնասիրել, այլ քաղաքային տնտեսությունների մոտեցումները ուսումնասիրել և հասկանալ, ինչպես են այլ քաղաքներում կազմակերպվում քաղաքային տնտեսությունները, ինչպես են իրականացվում քաղաքային մունիցիպալ կառավարումը և քաղաքային ընդհանրապես արդյունավետ կառավարումը։ Այդ նպատակով պարոն Գագիկ Ծառուկյանի հրավերով, ինչպես դուք արդեն նշեցիք, եկան մեզ մոտ Հայաստան և Հայաստանում անցկացվեց Mayors Conference for Sustainable and Livable Cities։ Գաղափարը նրանում է, որ մենք կիսվենք մեր մտքերով։ Հիմա այս 3 օրերի ընթացքում մեր հյուրերը մոտ 23 երկրից իրենց փորձի, հա, այո, այո, 23 երկրից եկել են 40-ից ավել քաղաքապետեր, որոնք տարբեր քաղաքների ձևաչափերն են ներկայացնում։ Նույն երկրից կա եւ 2 օրնակ քաղաքապետ, որոնք ամեն մեկը ներկայացնում են նույն երկրում, բայց տարբեր քաղաքներում իրենց մեխանիզմները ոնց են կառավարում։ Մեզ մոտ կան քաղաքապետ մի քանի միլիոն քաղաքների քաղաքապետեր, որոնք տնօրինում են մի քանի միլիոն, մի քանի միլիարդ բյուջե, այսպես ասես, եւ մի քանի միլիոն բնակիչ ունեն, եւ այդ առումով իսկական նկարչի աշխարհական տարածքը բավականին մեծ է, հա, դե պարզ է, որ Եվրոպայից կա, հիմա այստեղ մեր հյուրերի մեջ Ինդոնեզիայից, Հնդկաստանից, այո, Մալտայից, այսինքն բավականին ընդգրկում է։ Այո, մեր հյուրերի մեջ բավականին շատ էին Եվրոպայից քաղաքապետեր, Ասիայից քաղաքապետեր, այսօր ցավոք սրտի Եվրոպայից շատ քաղաքապետեր հիմա ցավոք սրտի մեր հետ չեն, բայց մենք ուղղակի հնարավորություն չունենք բոլորին հրավիրելու կամ ձեր հրավերի այդքանով չէին կարող ընդունել և գալ։ Հիմա հենց հիմա տեղի ունենում քննարկումներ, բայց դրանք արդեն հրապարակային չեն, կոնկրետ գործնական քննարկումներ, ինչպես, ինչ անել աղբանության այդ խնդիրների հետ կապված, հիմնականում նաև IT խնդիրները քաղաքային տնտեսության մեջ, IT-ն ինչպես կիրառության մեջ դնել, հետաքիփորձ կա, այսական հետաքիփորձեր կա հենց աղբանության հետ կապված, որտեղ այնտեղ բնակչությունները շատ են և այնտեղ աղբի խնդիրը բավականին կարևոր է, իրենք ոնց են լուծում այդ խնդիրները, waste management-ի հետ կապված խնդիրներ կա, բավականին հետաքրքիր բաներ են, որոնք հենց հիմա ընդառանում են քննարկում։ Այսինքն այս կապը միայն պայմանավորված չէ, որ հիմա մեզ մոտ ընտրություններ են կազմակերպելու, այդ կապը բավականին վաղուց է եւ խնդիրը կայանում է նրանում, որ մարդիկ եկել են մեզ ընտրություններից առաջ, քանի որ մենք վստահ ենք, որ մենք ունենանք բավականին մեծ հաջողություն քաղաքային ընտրություններում, եւ արդեն եկել են, որպեսզի մեզ ճիշտ խորհրդատվություն տան, եւ ոչ միայն մեզ, իրենք իրենց մեջ էլ նաեւ քննարկումներ են անում, եւ շատ մարդիկ արդեն շատ քաղաքապետեր արդեն ունեն Երևանի ստանելու են իրենց հետ նոր կապեր։ Եվ այս աջակցությունը, որ եկան մեզ աջակցելու, որպես նոր մոտեցումներ տալու, նոր գիտելիքներ տալու, թե մեզ, թե իրենք նաև մեզանից որոշակի բաներ սովորեն։ Ամբողջ իմաստը այս աննախադեպ։ Իսկ դա հասցրել են արդեն Երևանում պտտել։ Այո, եւ 1.5 արդեն երկրորդ օրը։ Ես իհարկե իրենց անշուշտ կհարցնեմ, բայց հետաքրիր է ամենատպավորիչը իրենց համար, այն ինչ քաղաքներ։ Ամենատպավորիչները դեռ գալիս են, մենք չենք ցույց տվել իրենց Երևան այն մասը, որը ամենագեղեցիկ է, այսինքն հա տուրիստական, այսպես ասած, այցելություն չի եղել, դրա համար մենք չենք գնացել միայն տուրիստական տեղեր, տուրիստական տեղերը դեռ գնալու ենք իհարկե, բայց իրենք պտտվել են արդեն այն տեղերը, որտեղ։ Քնարաչիկը 3-4 օր էստեղ պիտի լինեն, չէ՞։ Ինչու 2-7 էստեղ լինելու, այսինքն այս կոնֆերանս կոչեցյալը ինքը չի համապատակում միայն սեղանի շուրջ նստելով, ինչ որ տեքստեր ասելով եւ վերջացնելով։ Ոչ, ես ոչ որ նշեցի, հիմա քննարկումներ են գնում հենց հիմա։ Այսօր ինձ հետաքրքիր է նաև ինչ սկզբունքով եք որոշել, հա, այս երկրի քաղաքապետը լինեն, ինչ սկզբունքով մտեցաք։ Այսինքն դե պարզ է, Եվրոպան առաջատար երկրներ են եւ փորձի փոխանակման առումով շատ հետաքրքիր է եւ ուշագրավ է։ Մյուս երկրներ, ես իշքան նկատեմ, բավականին մեծ քաղաքներ են։ Այո։ Ես ավելն ասեմ, իրականում այնպես չէ, որ եվրոպական փորձն է մեզ շատ պետք, որովհետեւ Եվրոպան արդեն վաղուց կայացած տնտեսություններով երկրներ են, որոնց մոտ քաղաքային տնտեսությունները բավականին զարգացած են։ Եթե մենք փորձենք այն տեղի մեթոդիկան փորձենք ինտեգրել Հայաստան, դա բավականին բարդ է։ Իսկ այն ասիական երկրները, որոնք նոր են զարգանում, օրինակ եթե վերցնենք ասիական վագրերը, հա, այդ 4 երկրները, որոնք որ վերջին 30 տարվա մեջ ունեցան աննորմալ աճ։ Եթե հիշում եք, մոտ 2 ամիս առաջ տեղի ունեցավ Սինգապուրյան կոնֆերանս, որի ընթացքում էլի մարդիկ են եկել Սինգապուրից։ Հիմա էլ մարդիկ են եկել Ինդոնեզիայից, իմ աճ կողքում նստած է Ինդոնեզիայից քաղաքապետ, որոնք այն
պրոգրեսը, որ իրենք ունեցան վերջին 30 տարիների ընթացքում, մեզ նաև դա է պետք, ասիական փորձառությունն է պետք։ Իրենք ունեցան նույն Սինգապուրը ունեցավ թռիչքային աճ, բայց այդ աճը ոչ միայն ընդհանուր տնտեսության մեջ է, այլ նաև քաղաքային տնտեսություն ճիշտ կառավարելու մեջ է։ Օրինակ, եթե վերցնենք մեր երկրում մոտ 3 միլիոն բնակիչ, որից 1/3-ը ապրում է Երևանում, հա, եթե վերցնենք Սինգապուրում, այնտեղ պատկերացրեք ամբողջ բնակչությունը ապրում է այդ փոքր տարածքում, և այնտեղ ասած մի քաղաք, մի պետություն կարելի է այսպես ասել։ Եթե հնուն Հնդկաստանը կամ մյուս տեղերը, աննորմալ մեծ քանակությամբ բնակիչ ունեցող քաղաքներ, երևի 20-30 միլիոն, հա, այդպես կան այդպիսի քաղաքներ, իհարկե։ Հիմա մեր խնդիրը ոչ միայն Եվրոպայից վերցնելն է, Եվրոպան ունի կարծրացրած արդեն բավականին զարգացած տնտեսություն, իսկ Ասիայի դեպքում նրանք զարգանում են, և մենք այդ զարգացման պրոցեսից շատ բաներ ունենք վերցնելու։ Հիմա այս հրավերքը ոնց եղավ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Հայաստանի Հանրապետության կուսակցությունների, Հայաստանի Հանրապետություն գրանցված կուսակցությունների մեջ ունի բավականին մեծ հեղինակություն միջազգային ասպարեզում, այսինքն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը արդեն երկար տարիներ հարաբերություններ ունի տարբեր քաղաքական կառույցների կազմակերպությունների հետ։ Այսպես ասենք, այսինքն դժվար չէր կազմակերպել, արձագանքեցին։ Պարոն Գագիցարուկյան և Բարգավաճ Հայաստան կուսակցության վարկանիշը միջազգային ասպարեզումը բարձր է, և ցանկացած մեր նախաձեռնություն ընդունվում է մեծ հաճույքով, և մարդիկ մեծ հաճույքով հյուրընկալվում են։ Երբ որ դուք հարցնեք, հենց դրա մասին կերևի թե կխոսեն մեր գործընկերները։ Այո, մենք փորձենք լսել մեր հյուրերին, եւ Ինդոնեզիայից, հա, Կուպան քաղաքից, քաղաքապետ Ջեֆրի Քորե, ինձ հետաքրքիր է, թե ինչ տեսան Երևանում եւ այ ինչ կարող են տալ, ինչ են ուզում տալ Երևանին։ I think I'm from Indonesia. Ինդոնեզիայից եկել եմ այստեղ իմ աչքերով տեսնելու իրավիճակը, և հպարտությամ կարող եմ նշել, որ առաջին հայացքից քաղաքը մաքուր է, և դուք ունեք հիասքանչ առաջնորդներ, իդեմս Գագիկ Ծառուկյանի, որն ունի հիասքանչ գաղափարներ երկիրը առաջ մղելու համար։ Երբ ինձ հրավիրեցին Հայաստան, առաջին հարցը, որ մտքումս սակեց, այն էր, թե ինչու հենց ես, և հաջորդ հարցը, թե որտեղ է գտնվում Հայաստանը։ Սկսեցի տեղեկություններ հավաքել Հայաստանի մասին, բայց անընդհատ շարունակում էի ինքս ինձ հարցնել, թե ինչու են հենց ինձ հրավիրել։ Երկար մտածելուց հետո հասկացա, որ հրավիրել են, քանի որ հանդուրժողականության մակարդակը իմ քաղաքում շատ բարձր է։ Հայաստանում առաջին անգամ եմ գտնվում։ Ուզում եմ ասել, հպարտ եմ, որ այստեղ եմ, կրկնում եմ, առաջին հայացքից քաղաքը մաքուր և շատ ապահով է երևում։ Եթե խոսենք առաջնորդների մասին, կարող եմ ասել, որ ձեր առաջնորդ Գագիկ Ծառուկյանն ունի հիասքանչ տեսլական։ Եթե տեսլական չունենար, մեզ այստեղ չէր հրավիրի, և շատ կարևոր է, որ բոլոր առաջնորդներն ունենան տեսլական, որպեսզի կարողանան իրենց քաղաքը, երկիրը առաջ տանեն։ Հայտնի է, որ Ինդոնեզիան զարգացող երկրներից է, և ինքը վերցնել այդ Սինգապուրի օրինակը, շատ լավ օրինակ է։ Այ այսպես առաջին տպավորությամբ անշուշտ ձեր ժամանակ է պետք, պետք է ուսումնասիրեք, ես գիտեմ, որ որոշակի ծրագրեր եւ առաջարկներ ունեք, առաջին տպավորությամբ ինչ կարող եք առաջարկել։ Մեր այցելությունը շատ լավ կանդրադառնա նաև Հայաստանի վրա, իմ երկիրը Ինդոնեզիան, աշխարհում ամենախիտ բնակեցված երկրներից է։ Երբ հետ գնամ, կասեմ, որ եղել եմ Հայաստանում։ Բոլորը ինձ կհարցնեն, թե որտեղ է Հայաստանը, ինչ համաժողովի էի մասնակցում, և այլն։ Մեզ մոտ էլ կսկսեն Հայաստանի մասին տեղեկություններ փնտրել։ Համացանցում լրատվամիջոցները տեղեկություն կներկայացնեն, և դա լավ ազդեցություն կունենա Հայաստանի ճանաչելիության վրա։ Կփորձեմ բացատրել իմ ժողովրդին, որ Հայաստանը շատ ապահով երկիր է։ Կհորդորեմ, որ մեր բնակցությունը նույնպես այցելի Հայաստան։ Ներկայացնեմ մեր մյուս հյուրին, Հնդկաստանից, Ռահուլ Ջաթաֆը։ Ինչով է հետաքրքիր Երևանը, ինչ կարող են տալ, ինչ ծրագրերով, ինչ մոտեցումներով են եկել։ It is beautiful city, everyone. Երևանը շատ գեղեցիկ քաղաք է, և ինձ շատ դուր է գալիս թե քաղաքը, թե երկիրը և թե մարդիկ։ Համաժողովը, կարծում եմ, շատ հաջողված էր, և մենք դեռ շարունակելու ենք աշխատանքային հանդիպումները և քննարկումները։ Շատ լավ, նաև հյուր ունենք Ֆիլիպիններից, Ջոյ Բելմոնտե, այո, շատ ուրախ ենք, որ եստեղ եք։ Նախ առաջին անգամ եք էստեղ, հետաքրքիր է իմանալ, առաջին անգամ են, իրենք բոլոր առաջին անգամ են էստեղ։ Առաջին անգամ են։ Եվ ինչ ծրագրերով, ինչ հետաքրքրություններով, ինչ տեսակ, ինչպիսին է Երևանը, և ինչ առաջարկներ ունեք ընդհանրապես։ Well, first up, Barav Zes, I'd like to say hello to everybody watching our show, and I think number one, we can encourage Filipino people, specifically those from my city. Ողջունում եմ այն մարդկանց, ովքեր այժմ դիտում են մեր հաղորդումը, և ուզում եմ ասել, առաջին գործը, որ կանեմ, կփորձեմ խթանել մեր բնակչության այցերը Հայաստան։ Իմ քաղաքը Մանիլայի մետրոպոլիսի մեջ է գտնվում, մենք շատ ենք սիրում ճամփորդել, անընդհատ նոր էկզոտիկ վայրեր ենք փնտրում ճամփորդելու, և ձեր երկիրը կհետաքրքրի մեզ։ Նաև այսպիսի մի գաղափար ունեմ մեր երկու քաղաքները քույր քաղաքներ դիտարկելու մասին, որովհետև իմ քաղաքը հայտնի է տարբեր աղետների կանխարգելման գործով
հաջողություններով։ Մենք քայլեր ենք ձեռնարկում աղքատությունը նվազեցնելու ուղղությամբ։ Այս խնդիրը ձեզ մոտ ուրիշ հարթության վրա է, նաև շատ այլ գլոբալ խնդիրների վրա ենք աշխատում, որոնք այժմ ծառացած են աշխարի տարբեր երկրների առաջ։ Այս գործակցությունը մեր երկու քաղաքների միջև երկկողմանի շահավետ կարող է լինել նաև տնտեսական առումով։ Որքան ես գիտեմ, դուք հարուստ ավանդույթներ ունեք գինեգործության ոլորտում, դա մեզ հետաքրքրում է, և կարող ենք գինի ներմուծել մեր երկիր։ Դուք մի երկիր եք, որն ունի հարուստ մշակութային ժառանգություն, քրիստոնյա եք, և այս առումով ընդհանուր շատ բան կա մեր և ձեր միջև։ Մենք հաճախ ենք գնում Երուսաղեմ այն պատճառով, որ այն հարուստ է պատմական վայրերով, դրանք կարևոր նշանակություն ունեն մեզ համար։ Երևանից շատ լավ երևում է Արարատ լեռը, և կարծում եմ, սա շատ կարևոր է։ Ոչ միայն Արարատ լեռը, ասենք այդ իմաստով, ունենք շատ ավելի հետաքրքիր տեղեր, և նաև ինձ հետաքրքիր է, պարոն Ծառուկյանի հետ հասցրել են ինչ-որ բաներ քննարկել, թե դեռ ապա Պարոն Ծառուկյանի հետ հանդիպել ենք, դեռ առանձնազրույց չենք ունեցել, բայց կարծում եմ, քույր քաղաքների մասին գաղափարը նրան կհետաքրքրի։ Իմ քաղաքը Քեզոնը հարավ-արևելյան Ասիայի արագ զարգացող քաղաքներից է, և մեր տնտեսությունն էլ բավականին արագ քայլերով է առաջ գնում, և կարծում եմ, որ մենք համատեղ իրագործելու շատ բան ունենք։ Մենք հիմնականում հետաքրքրված ենք արևմտյան Եվրոպայի, Հյուսիսային Ամերիկայի երկրներով, մեր հարևաններով, օրինակ Չինաստանով, բայց կարծում եմ, չպետք է սահմանափակվենք այդքանով։ Պետք է հետաքրքրություն դրսևորենք այնպիսի երկրների նկատմամբ, ինչպիսին օրինակ Հայաստանն է։ Պարոն Ծառուկյանի հետ առանձնազրույցի ժամանակ կհորդորեմ նրան շարունակել այս պրակտիկան և գործակցության եզրեր գտնել այլ երկրների հետ նույնպես։ Or neighboring countries like China, etc. But I think that we have much to benefit from being less parochial, being less concerned with our immediate neighbors, and learning more from countries like Armenia. Նաև մեր հյուրն է քաղաքապետ Դևիդ Շկևրին, նորից նույն հարցը կուզենայի այդ փորձի փոխանակման առումով, իրքանով է հետաքրքիր իրենց համար Երևանը, և համագործակցության ինչ եզրեր են տեսնում։ Thank you very much for this invitation. Շնորհակալ եմ այս հրավերքի համար, եւ հակված եմ կարծել, որ այս համաժողովը շահեկան էր բոլոր կողմերի համար։ Գիտեք, որ Մալտան շատ փոքր երկիր է, տեղակայված Հյուսիսային Աֆրիկայի եւ Եվրոպայի արանքում, բայց մենք նաեւ շատ խաղաղասեր երկիր ենք եւ կարող ենք շատ բան տալ եւ վերցնել ձեզանից։ Այստեղ գալուց առաջ երկմտում էի, որովհետեւ չգիտեի ուր եմ գալիս, բայց հիմա հասկանում եմ, որ դուք ունեք նույն ներուժը, նույն խնդիրները, ինչ որ իմ ժողովուրդը։ Հակված եմ կարծել, որ ձեր երկիրը լավ ապագա ունի, որովհետեւ այստեղ շատ ապահով է, շատ գեղեցիկ երկիր ունեք, բայց ես կարծում եմ, որ դուք ձեր երկիրը գովազդելու, աշխարհին ներկայացնելու խնդիր ունեք։ Իսկ ինչ վերաբերում է ժողովրդին, դուք շատ հյուրընկալ եւ բարի եք։ Այստեղ եկա որպես ընկեր, բայց կհեռանամ ինչպես ընտանիքից։ Համաժողովի ընթացքում ցանոթացա առաջիկա ընտրություններում առաջադրված քաղաքապետի ձեր թեկնածուին։ Նրա հետ քննարկեցինք մի շարք մարտահրավերներ, շատ զարմացած էի տեսնել, որ նրա տեսլականը լրիվ համընկնում է իմ տեսլականի հետ, որովհետև նա ուզում է արմատախիլ անել կոռուպցիան, դա իմ երազանքն էլ է, չնայած մեր երկրների միջև եղած հեռավորությունը մեծ է, բայց հետաքրքիր է գիտակցել, որ մեր և ձեր և խնդիրները և նպատակները համընկնում են, և մենք կարող ենք միմյանց հետ համագործակցելով հասնել մեր նպատակներին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում Գագիկ Ծառուկյանին այս հրավերի համար։ Ուզում եմ ասել, որ սա դեռ սկիզբն է, վերադառնալուց հետո սկսելու եմ զբաղվել ձեր երկրի գովազդով։ Մենք սովոր ենք, որ Երևանի մասին միշտ հիացական խոսքեր են ասում։ Ես կխնդրեի մեկ բառով, հա, այ ինչպիսին տեսակ Երևան, եթե մեկ բառով ասեք, թե ինչպիսին է Երևանը։ I was surprised that the good future nation. And then Mr. Sarukan is the Երևանը ինձ համար ապագայի քաղաք է, եւ շատ հետաքրքիր է ձեր առաջնորդի Գագիկ Ծառուկյանի տեսլականը գալիք ընտրություններում։ Ձեզ հաջողություն եւ հաղթանակ եմ մաղթում։ Well, you know, I'm not that familiar with your political history, but I do know that you had some social unrest a few years ago pertaining to Չեմ կարող ասել, որ լավ ծանոթ եմ ձեր քաղաքական պատմությանը, բայց գիտեմ, որ պայքարել եք հասարակական անարդարության համար, արդեն ծանոթացել եմ ձեր քաղաքապետի թեկնածուի Տիկին Զոհրաբյանի հետ, եւ վստահ եմ, որ նա կկարողանա պայքարել կոռուպցիայի հասարակական անարդարության դեմ։ Հատկանշական այն է, որ ձեր թեկնածուն կին է, եւ հակված եմ կարծել, որ բոլոր այն խնդիրները, որոնք կապված են կոռուպցիայի և անարդարության հետ, շատ մոտ են կնոջ սրտին, և հենց կինը կարող է լուծում տալ այս խնդիրներին։ Առաջիկա ընտրություններում հաջողություն եմ մաղթում ձեր թեկնածուին, և հուսով եմ, որ նա կկարողանա կանացի ամբողջ ներուժը բերել քաղաքական հարթակ։ Yesterday during the conference, prospectus Armenia candidates, especially the mayor, came out and identified problems.
Համաժողովի ընթացքում ՀՀԿ-ի կողմից առաջադրված տեխնացուները խոսում էին այն խնդիրների մասին, որ կարողացել էին վերանել։ Առաջին հայացքից թվում է, որ խնդիրների վերանումը դյուրին գործընթաց է եւ շատ դժվար է իրականում ուղակի լուծումներ առաջադրել այդ խնդիրների լուծման համար, բայց ես ականատեսը եղած ձեր տեխնացուների առաջարկած լուծումներին։ Մենք երեք խոսեցինք ձեր քաղաքում կանաչ տարածքների խնդիրների, վրելակների աղբանության խնդիրների մասին։ Սա շատ կարեւոր ահազանգ էր, ահազանգ այն իմաստով, որ ամեն ինչ լավ կլինի։ Համաժողովի վերջում նաեւ հուշագիծ ստորագրեցինք, սա շատ կարևոր է մեր հետագա համագործակցության համար։ Շնորհակալություն, վստահ եմ, որ սա մեր առաջինի վերջին հանդիպումը չի, դուք նորից նորից կլինեք Երևանում, Հայաստանում։ Եվ մենք վստահ ենք նաև, որ Երևանից բոլորը միայն տանում են տակություն ու ջերմություն։ Շնորհակալություն։